Фортуна Եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, ստուդիայում աշխատում եմ Սարգիս Գոքորյանը։ Եվ այսպես նախ առաջարկում եմ համառոտ ծանոթանալ այն թեմաներին, որոնք կմանրամասնենք թողարկման ընթացքում։ Վանաձորի օրհնության օրն ու խաչվերած տոնը ուղեկցվել են խաչերթով, Հայաստանի պատմության մեջ Վանաձորը միակն է, որ ունի օրհնության օր։ Մարզում ամփոփում են գյուղատնտեսական տարին, արդյունքը չի գոհացնում, բերքը քիչ է, պատճառը երաշտնու ցրտահարությունը, սա իր բացասական հետևանքները կունենա եկող գյուղատնտեսական տարում, սերմերի վերարտադրության վրա, բացի դա պետք է սպասել գնագոյացման։ Աբելյանցիները բեմի փոխարեն ասուլիսի սեղանի շուրջ մշակույթի նախարարությունը նոր ներկայացման համար ֆինանսավորում էր խոստացել այս տարի, սակայն սայլը տեղից չի շարժվել։ 80-ամյա թատրոնում դժգոհ են նաև լրատվամիջոցներից, լավ ու վատ լուրերով մեկնարկում է 87-րդ ոչ պակաս հագեցած թատերաշրջանը։ 70 երաժիշտներ, աստղաբույլը բացարիք համերգով լորիում է, ուղիղ կմիանանք բաբաջանյանական շնչով Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության կենտրոնական ռազմական նվագախմբի բացարիք համերգին, և ոսկե աշուն կամ երբ կատարվում են երազանքները, Բեկոն անապահով ընտանիքներին կենցաղային տեխնիկա է նվիրել, ինչպես նաև Blitz News մոլորակի լրագրողական թիմից։ Այս և այլ թեմաների մասին հիմա առավել մանրամասն։ Կիրակին հագեցած էր Վանաձորի օրհնության օրն ու խաչվերած տոնը ուղեկցվել են խաչերթով, Հայաստանի պատմության մեջ Վանաձորը միակն է, որ օրհնության օր ունի, այն արդեն ավանդույթ է դարձել, մեծ ու փոքր հենց այս օրը ձեռք ձեռքի տված միանում են խաչերթով ու քայլում դեպի Գրիգոր Նարեկացի եկեղեցի, նրանց այս տարի հետևել է Վաչե Մատինյանը։ Վանաձորցիների գլխավորությամբ Գուգարաս թեմի հոգևորովիվների և Վանաձորի քաղաքապետի քայլերթով շարժում են դեպի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցի։ Սուրբ Խաչի տոնին նվիրված խաչերթը Վանաձորում անցկացում արդեն 7-րդ տարին։ Տոնել, տոնակատարություն խմբել նշանակում է հաղթել, հաղթանակ տոնել, և յուրաքանչյուր տոն նախ տոնը տոնակատարողներով, այսինքն այդ տոնի գիտակցությամբ և գաղափարով ապրող մարդկանցով, և փառք Աստծո, մենք արդեն 2000 և ավելի տարիներ քրիստոնեաբար ապրող ժողովրդի ժառանգներն ենք, և այդ ժառանգությունը մեզ է հասել այսօր խաչի բարձրացման, խաչի պանտացման տոնին, մենք մի նոր էլի մեծ փառքի գիտակցությամբ ենք ապրում։ Գուգարաստամի առաջնորդ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Շուրջանի նախաձեռնությամբ արդեն 4 տարին է, որ Վանաձորում Սուրբ Խաչի տոնին զուգահեռ նշում են քաղաքի օրհնության օրը։ Հայաստանում Վանաձորն առաջին համայնքն էր, որն ունեցավ նման օր։ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Շուրջանը Վանաձորի օրհնության օր հրճակեց խաչվերաթի օրը, և խաչի գիտակցությունը, խաչի պանտացումը, խաչի բարձրությունը և խաչով ապրելու ու խաչի օրհնությունը լիարժեքորեն հասկանալու և իմանալու գիտակցություններ, որ պիտի առաջնորդեր մեզ։ Դրանով և երիտասարդներ, պատաններ, քաղաքի բնակիչներ ամբողջությամբ մասնակցելով խաչերթին, իրենք նախ ամբողջականանում են, կարծես կրկին պատմության խորքն են գնում։ Մեր թեմի առաջնորդի նախաձեռնությունները պսակվում են նման հաջողություններով, և խաչվերաս տոնի, խաչի պաշտելիության տոնի հետ մեկտեղ նաև նշվում է քաղաքի օրհնության օրը, որ խաչը միշտ անպակաս լինի նաև Վանաձոր քաղաքից, ու կարծում եմ մասայականություն վայելող տոն կամաց պիտի դառնա։ Յուրաքանչյուրիս համար խաչը փրկության խորհրդանիշ է, և շատ կարևոր է հենց խաչի ազատագրումը և խաչի տոնին ներկա լինել։ Մեզ համար կարևոր է ներկա լինել և մասնակիցը լինել մեր քաղաքի օրհնությանը, քանի որ մենք քաղաքի մասնիկն ենք ասում։ Եկեղեցին է մեր միասնությունը, և մենք լինելով Հայաստանի քաղաքացի, շրջապատված լինելով թշնամիներով, պետք է միասին լինենք, որպեսզի կարողանանք դիմակայել։ Սուրբ Խաչի տոնը հայ առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից վերջինն է։ Այն խաչի նվիրված տոներից ամենակարևորն է, որովհետև նվիրված է գերությունից խաչի վերադարձի և փառաբանության հիշատակին։ Սուրբ Խաչը տոնվում է հիշատակ տիրոջ խաչապայտի, պարսկական գերությունից երրորդ աղեմ վերադարձի և Գողոթայում կանգնեցման։
Այստեղից էլ տոնը կոչվում է Խաչվերաց։ Մենք այսօր եւս մեկ անգամ վերհիշեցինք մեր քաղաքի օրհնությունով, եւս մեկ անգամ ապրեցինք, աշխարհի 4 ծագերը օրհնվեցին, ինչպես յուրաքանչյուր անդաստանի ժամանակ օրհնվում է մեր ողջ աստուծված պարգևը, մեր երկիրը, մեր քաղաքը, իր բնակիչներով, իր այգիներով, իր իշխանությամբ, իր ժողովրդով, ումով որ կանք եւ գոյություն ունենք, ումով որ ապրում ենք, ինչի համար որ ապրում ենք, եւ այդ ապրելը սեր ցույց տալու մեկնություն մեզ հավիտենական կյանքի արժանացում։ Խաչը այս հավիտենական կամուրջն է յուրաքանչյուրիս կյանքի համար։ Խաչվերացի տոնի կապակցությամբ Գուգայաստանի բոլոր գործող եկեղեցիներում առավոտյան մատուցվել է սուրբ եւ անմահ պատարագ, իսկ երեկոյան եկեղեցիների բակում կազմվել է Սուրբ Խաչի թափոր եւ կատարվել է արդաստանի կարգ։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը հիմա խնդիրներից, մարզում ամփոփում են գյուղատնտեսական տարին, արդյունքը չի գոհացնում, բերքը քիչ է, պատճառը երաշտն ու ցրտահարությունը։ Սա իր բացասական հետևանքները կունենա եկող գյուղատնտեսական տարում սերմերի վերարտադրության վրա, բացի դա պետք է սպասել գնագոյացման։ Հերմինե Յավերյանն է ուսումնասիրել իրավիճակը։ 2017-ի բերքահավաքը մոտենում է ավարտին, սակայն ցուցանիշներն այնքան էլ գոհացուցիչ չեն, ասում է Լոռոփողմարսպետ Հովանես Թադևոսյանը։ Դժգոհության առիթը հացահատիկի բերքատվության նվազեցումն է, երևույթը պայմանավորված է մի շարք օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով։ Երաշտմի կողմից ցրտահարությունը մյուս, արդյունքում մարզը չստացավ սպասվող ծավալի բերքը։ Տեղումների քանակը նախորդ տարվա համեմատ այս տարի 4 անգամ պակաս էր։ Սաստիկ ձմեռն էլ պատճառ դարձավ 2000 հեկտար հացահատիկի ցրտահարվելուն։ Եղան նաև տնտեսվարողներ, ովքեր որ այդ հացահատիկի աշնանացանի վրա գարանացան ծորեն կամ կարից հանեցին, բայց բնականաբար այդ բերքատվությունը չապահովեց, և այդ իմաստով մենք այս տարի հայտնվեցինք վատ վիճակի մեջ։ Պետական աջակցությամբ համայնքներին տրամադրվել է պարարտանյութ ու վառելանյութ, օգտվել է 50-ից ավելի գյուղական համայնք։ Պետական աջակցության ծրագրերով մարզին հատկացվել է 2500 տոն ազոտական պարարտանյութ, ու պահանջարկ այդքան է եղել, բաշվել 2230 տոննան, հատկացվել է 685000 լիտր դիզելային վառելանյութ մարզի 51 համայնքներին, մոտավորապես 370000 լիտրը բաշվել է, մյուս խմբականակը բաշխման ընթացքի մեջ է։ Այս տարվա ընթացքում ցանված 11000 հեկտար հացահատիկային մշակաբույսերն արդեն հնձվել են, արտադրվել է շուրջ 31000 տոննա հացահատիկ, միջին բերքատվությունը կազմում է 1 հեկտարից 28 ցենտներ, ինչը գոհացուցիչ չէ։ Ինչ վերաբերում է կարտոֆիլի բերքատվությանը, ապա 1 հեկտարից ստացվել է 15 տոննա կարտոֆիլ։ Ընդհանուր առմամբ Լոռվա մարզում արտադրվել է 55000 տոննա կարտոֆիլ, 20000 տոննա բանջարեղեն, 1 հեկտարից 8 տոննա բերքատվությամբ, 11000 տոննա պտուղից էլ 1 հեկտարից 4 տոննա միջին բերքատվություն է ապահովել։ Խոտի հարցում եւս ցուցանիշների նվազեցում կա, ստացվել է 80000 տոննա խոտ։ Չափազանց քիչ էր այս տարի խոտը որպես այդպիսին, եւ անցած տարու համեմատ այդ թվերը շատ առի տարբերություն տվեցին։ Գյուղացին բերքի իրացման ակնհայտ խնդիր այժմ չունի, սակայն շատ գյուղացիներ բերքի մի մասը պահում են հաջորդ տարիների սպառման համար, ասում է Թադևոսյանը, ասել է, թե աչքը տեսածից է վախենում, ստացված բերքի ծավալների նվազեցումն իր ուղիղ բացասական ազդեցությունն է ունեցել ոչ միայն շուկայում ապրանքների գնագոյացման, այլ նաև հենց գյուղացիների տնտեսական վիճակի վրա։ Շատերը դա զգացել են սեփական մաշկի վրա, գյուղատնտեսական վարկերի միջոցով ապահովել են ցանքը, հետո կլիմայական փոփոխությունների հետևանքով կանգնել կոտրած տաշտակի առջև։ Կարկուտից, ցրտահարությունից ու տարերային աղետներից բերքը պահպանելու և գյուղացուն կայուն գործունեություն ապահովելու համար վերջերս գյուղնախարարի այս ընթացքում առաջարկ է արվել անցում կատարելու գյուղատնտեսության ապահովագրության, բարձրացվել են նաև ոռոգման ցանցերի, հակակարկտակայանների ներդրման, գյուղատնտեսական տեխնիկայի արդիականացման վերաբերյալ հարցեր։ Երկրորդ կարևորագույն խնդիրը, որ քննարկվեց, դա ընդհանրապես հակակարկտային կայանների մասին խոսակցությունն է, հակակարկտային ցանցերի հետ կապված, որը ինքը իրենց լուրջ ներդրում է պահանջում, բայց ինքը այսօր մեր մարզի համար արդիական է, որովհետև մենք այդ կարկուտից մեր գյուղատեսությունը շատ է տուժվում, և պետք է փորձենք ինչ-որ գումարներ ներգրավելով փորձենք այդ խնդիրների լուծումները տալ, հատկապես խոսքը վերաբերում է ջրին և հակակարկտային կայանների մասով։
Ամփոփելով գյուղատնտեսական հերթական տարվա այս ժամանակահատվածը, Հովհանես Թադևոսյանը նաև առաջընթաց է նկատում, մասնավորապես հողատարածքների շահագործման ծավալների մեծացման տեսակետից։ Գյուղատնտեսության նախարար և Հայաստանի Հանրապետության վարչապետը, քանի որ այսօր մեծ ուշադրություն են դարձրել գյուղատնտեսության ոլորտին, տարբեր կազմակերպությունների են ներգրավել, նաև ասենք լիզինգով այդ տեխնիկաները տրամադրելու հետ կապված հարցեր են կարգավորել, ուղղակի նաև պետք է մեր գյուղացիները մի քիչ իրենք ակտիվություն ցուցաբերեն, որպեսզի կարողանան ինչ-ինչ միջոցներ ներգրավելով զարգացնել գյուղատնտեսությունը, որտեղ նորից եմ կրկնում, գյուղատնտեսությունը ինքը անընդհատ ներդրումներ պահանջող է։ Իսկ արդեն առկա ու հեռակա պլանների մեջ ներառված են գյուղատնտեսական կրթության, Տաշիրի տարածաշրջանում խոզաբուծության ներդրման, մյուս համայնքներում հացահատիկի և այլ մշակաբույսերի մշակման տեխնոլոգիաների զարգացման նախագծեր։ Ոչ միայն Լոռիում, այլ նաև Հանրապետությունում իր արտադրության ծավալներով, ներգրաված միջազգային ու տեղական ծրագրերով լայն ճանաչում է գտել Լոռու մարզի մեծ Պառնի համայնքը։ Այստեղ ոչ միայն ոլոր, այլ նաև հնդկաձավար են աճեցնում։ Այս համայնքներ նաև, որ վերջերս այցելեց գյուղատնտեսության նախարարը։ Սպասվածից ավելի մեծ արդյունք են ստանում, ուղղակի մի խնդիր ունենք, քանի որ հնդկացորենը պետք է ինքը վերջնական մշակում ստանա վառարանների մեջ, այսինքն պետք է ինքը բովի։ Հիմա այդ վառարանների խնդիրը մի քիչ արդիական է այսօր և խնդիր է այս պահի դրությամբ, բայց Լոռու մարզպետի և գյուղատնտեսության նախարարը պայմանավորվեցին, որպեսզի գոնե միջանկյալ լուծում գտնեն դրան։ Ռիսկային ներդրումներ պահանջող, բայց և ռազմավարական նշանակության այս ոլորտի զարգացման ուղված հետագա քայլեր Լոռու մարզի մյուս համայնքներում ևս ձեռնարկվում են։ Հերմինե Յավրյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թատերարվեստում ևս 2017-ը առատ չէր, բայց այն անպտուղ չէ Սանվանի աբելյանցիները բեմի փոխարեն ասուլիսի սեղանի շուրջ են։ Մշակույթի նախարարությունը նոր ներկայացման համար ֆինանսավորում էր խոստացել այս տարի, սակայն սայլը տեղից չի շարժվի։ 80-ամյա թատրոնում դժգոհ են նաև լրատվամիջոցներից, և սայլ դեռ ամենը չէ, բայց լավ լուրեր էլ կան, այլևս ներկայացման ժամանակ տանիքից չի կաթա։ Նորոգման համար ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը միջոցներ է հատկացրել, աշխատանքներն արդեն ավարտվել են։ Այսպիսով լավ ու վատ լուրերով մեկնարկում է 87-րդ ոչ պակաս հագեցած թատերաշրջանը։ Գոհար Մովսիսյանն է լսել բանախոսներին։ Նոր թատերաշրջանը Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում մեկնարկեց սեպտեմբերի 18-ին «Խնայեցեք տղամարդկանց» երաժշտական կոմեդիայով։ 87-րդ թատերաշրջանի մեկնարկը մեծ իրադարձություն է թե թատրոնի և թե առհասարակ Վանաձորի համար։ Այս մասին հրավիրված ասուլիսի ընթացքում հայտարարեց թատրոնի գեղարվեստական ղեկավար Վահե Շահվերդյանը, ափսոսանք հայտնելով, որ այդ իրադարձությունը քիչ թվով լրատվամիջոցների ուշադրության արժանացավ։ Ինչևէ, Վանաձորի դրամատիկականում թեժ թատերաշրջան է սկսվում, իսկ շենքային անհարմարությունները, մասնավորապես կաթացող տանիքն արդեն անցյալում են։ Ուզում եմ Տաշիր ընկերությանը, Կարեն Կարապետյանի շնորհակալություն հայտնել այդքան արագ արձագանքելու և հարցին լուծում տալու համար։ Հիմա մենք, մեր տանիքը հրաշալի վիճակում է, համարձակ կարող ենք ասել, այնպես որ հանդիսատեսը կարող է գալ և առանց անձրևի տակ նստելու վայելել մեր ներկայացումները։ Այս տարվա գլխավոր անելիքներից մեկը 2 տարին 1 անցկացվող Հանրապետական թատերական աբելյանական փառատոնն է, թատրոնի ստեղծագործական թիմն աշխատում է այս ուղղությամբ։ Աբելյանական փառատոնին տանտերերից բացի կմասնակցեն Հանրապետության լավագույն թատրոնները Գյումրիից, Երևանից, ինչպես նաև Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան հայկական դրամատիկական թատրոնը։ Փառատոնն այս տարի կնվիրվի Հրանտ Մաթևոսյանի անցած Հոբելյանին, իսկ մեկնարկը կտրվի հոկտեմբերի 16-ին։ Ինչպես աբելյանցիներն են ասում, լորեցիների պարծանք Մաթևոսյանի «Աշնան արև» ներկայացմամբ։ Աբելյանական փառատոնն այս տարի կառանձնանա նաև թեմատիկ ուղղվածությամբ։ Իմ կարծիքով հայ թատրոնի այսօրվա ամենացավոտ պրոբլեմներից է հայ դրամատուրգիայի, չեմ ուզում ինչ-որ ուրիշ բառեր ասել, բայց պասիվ և ոչ բարվոք վիճակը, թող ինձներեն մեր դրամատուրգները, բայց ավախ այդպես է, միշտ չէ, որ առիթ ենք ունենում լիարժեք պիեսներ ունենալու։ Եվ ահա որոշեցինք այս տարվա փառատոնը նվիրել արդի ժամանակակից դրամատուրգիայի հարցերին, պրոբլեմներին և մեր ազդագիրը փառատոնային բաղկած կազմված ժամանակակից հեղինակների ներկայացումներից։ Նոր թատերաշրջանում կներկայացվեն ինչպես հայ, այնպես էլ համաշխարհային դասականների պիեսներ թե մեծերի և թե փոքրերի համար։
Հայ և համաշխարհային հայտնի հեքիաթագիրների գործերը պետք է բեմադրվեն, դպրոցականները կարողանան իրենց կարդացած հայտնի գործերը տեսնել բեմում, թեև հիմա էլ ունենք բոլոր հեքիաթագիրները գրեթե համաշխարհային ճանաչում ունեցող դասական հեքիաթագիրներ են։ Մենք հունվարին կունենանք շատ հետաքրքիր ներկայացում, մանկական ներկայացման մասին է խոսքը, ունենք շատ մեծ գաղափարներ, ունենք բոլորովին այլ կերպով ներկայացնելու այս տարի, հա, տոնածառային ներկայացումը, փորձելով տոնսարքել քաղաքային տոնի վերածել այդ ամեն ինչը։ Ինչ վերաբերում է նոր բեմականացումներին, մշակույթի նախարարության կողմից պետպատվերի շրջանակում Հակոբ Պարոնյանի մեծապատիվ մուրացկաններ ստեղծագործության բեմականացման աշխատանքները սկսված են, սակայն արդեն իսկ դադարեցված միջոցների սղության պատճառով։ Այս առումով հանրապետության բոլոր թատրոններում խնդիրները միանման են նախ և առաջ հանդիսատեսի պակաս, իսկ այս բացելերացնելու համար անհրաժեշտ է հաշվի առնել հանդիսատեսի ճաշակն ու պահանջները, ասում է Վահե Շավերդյանը։ Այսօր հանդիսատեսի կողմից ամենապահանջվածը երաժշտական կոմեդիաները կամ սուրընդգծված մելոդրամաներն են։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հայքի հրապարակը եռում է, 70 երաժիշտներ աստղաբույլը բացարիք համերգով լորյում է։ Հիմա ուղիղ կմիանանք բաբաջանյանական շնչով Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության Նախարարության կենտրոնական ռազմական նվագախմբի բացարիք համերգին, որը տեղի է ունենում Հայքի հրապարակում։ Համերգի ընտրության օրը որոշակի շահարկումների առիթ է տվել, քանի որ եկեղեցական տոներին հաջորդող օրը մեռելոց է։ Նախաձեռնողները տեղեկացնում են, որ եկեղեցական օրը ավարտվում է ժամը 5-ին, բացի դա այսօր ոչ թե սքո, այլ հիշատակի օր է։ Ինչևէ, վերադառնանք հյուրընկալությանը, տեղեկացնենք, որ կենտրոնական ռազմական նվագախումբը Հայաստանում է Առնո Բաբաջանյանի անվան միջազգային փառատոնի շրջանակում։ Վանաձորը միակ կանգառը չէ, բայց առաջինն է համերգով հանդես գալու իմաստով, մինչ այդ հյուրերը եղել են հայ-ռուսական բարեկամությունը խորհրդանշող վայրում, որը գտնվում է Սպիտակ քաղաքում։ Նրանք ծաղիկներ են խոնարել հայ և ռուս նահատակված զինվորների հիշատակը հավերժացնող հուշակոթողի մոտ։ Սպիտակ քաղաքում Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության Նախարարության կենտրոնական ռազմական նվագախմբի բոլոր ներկայացուցիչներին դիմավորում են աղուհացով։ Հյուրերը առաջին անգամ են Հայաստանում, առաջին կանգառն էլ պատահական չէ։ Այնտեղ են, որ տեղամփոփված է 1804 թվականին անհավասար մարտում մնաց 114 ռուս և 60 հայ զինվորների հիշատակը։ Այս վայրը նաև խորհրդանշում է հայ-ռուսական բարեկամությունը։ Հյուրերն ու հյուրընկալողները այստեղ նախծաղիկներ են խոնարում նահատակված զինծառայողների հիշատակը հավերժացնող կոթողի մոտ։ Նվագախմբի անձնակազմում ուղիղ 70 երաժիշտներ են, բոլորը պրոֆեսիոնալ, ասել է, թե Հայաստանը հյուրընկալել է իսկական աստղաբույլի, նվագախումբ, որ հնչեցրել է բացառապես հաղթության երգը։ Այսօր, սակայն, նրանց երգացանկում միայն Բաբաջանյան է, փառատոնի պահանջն է, բայց ոչ միայն, Առնո Բաբաջանյանին սիրում են ինչպես հայերը, ասում են։ Обратился, вышел на нас, на военно-оркестровую службу Вооруженных сил Российской Федерации с приглашением пригласить Центральный военный оркестр принять участие в фестивале, посвященном Арно Бабаджаняну. Замечательная атмосфера, замечательная природа, замечательные люди, встречают очень хорошо. Нам очень приятно здесь находиться, и самое главное, вот трепетное отношение к нашей общей истории, это вообще замечательно. Լոռու մարզը պատվավոր հյուրերի միակ կանգառը չէ, նրանք այստեղ են Առնո Բաբաջանյանի անվան միջազգային փառատոնի շրջանակում։ Համերգային ծրագիր սպասվում է նաև Հանրապետության երկրորդ քաղաքում, և ոչ միայն, նրանք ընդունելությունից զոհ են, Հայաստան նորից կգան, արդեն խոստացել են։ Սուզաննան Ալբանդյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հիմա միանանք Հայքի հրապարակ, որտեղ աշխատում է Գոհար Մովսիսյանը։ Գոհար, եթերը քոնն է։
ազգի մեծանուն կոմպոզիտոր Առնո Բաբաջանյանի նվիրված միջազգային մշակութային փառատոնի շրջանակում առաջին անգամ Հայաստանը այցելել Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության կենտրոնական ռազմական նվագախումբը։ Նորու մարզում նվագախումբը առաջինը հանդես է եկել Սպիտակ քաղաքում արժանացել ջերմ ընդունելության։ Այժմ նվագախումբը 70-ից ավելի երաժիշտներով հանդես է գալիս Վանաձորի Հայքի հրապարակում։ Երգացանկում ընդգրկված են բացառապես Առնո Բաբաջանյանի ստեղծագործությունները։ Մշակութային բացառիկ այս իրադարձության մասին ռեպորտաժը Ֆորտունայի եթերում կլինի մոլորակ լրատվականի առաջիկա թողարկումներում։ Այժմ վայելեք համերգից հատված։ Переживать я никогда не умею. Чего я могу вонск остаться? Випан, бат артин сах стерен, экелин Хайастан, из Новогахумба. Есть шат шнуракалем Русастане министерство обороны. Ин хатук самолетен тевел уэт сканчели оркестра. Это главный оркестр вооруженных сил Российской Федерации, главный дирижер Российской Федерации в ансамбле военных. Вот будет сегодня дирижировать этим Америка Петки Чапта. Инзамар, а с чем оно? Это шатмец ворахуцюна. Есть кузыня, вор, те хамель мержовурта, ну и панак станайн, с энергией, это вор, это оркестр, Петки, чувство иран с таланта, вор, мартикель хаванан, хаванан из ерешуцюна. Есть концерт, это Америка. Հիշեցնեմ, Հայքի հրապարակից հաղորդում էր Գոհար Մովսիսյանը, շարունակենք ոսկե աշուն կամ երբ կատարվում են երազանքները բեկոն անապահով ընտանիքներին կենցաղային տեխնիկա է նվիրել, ինչպես նաև հայտարարել նոր ու մեծ խաղարկության մեկնարկի մասին։ Վաչե Մատինյանն է պատմում։
Վանաձորի Տիգրան Մեծի 73 հացերում գտնվող Բեկո խանութ-սրահում այսօրվանից մեկնարկում է հերթական բում ակցիան՝ ոսկե աշուն Վանաձորում։ Արդեն ավանդույթ դարձած ակցիան այս տարի կտարբերվի իր գերմրցանակով, այս անգամ կխաղարկվի Նիսան Տիդա մագնիսի ավտոմեքենա։ Ի տարբերություն նախորդ տարիներին, այս տարի գործարանային գներով վաճառքը կանցկացվի 6 օր, խանութրայի մոտ 4 տասնյակ տեսակի տեխնիկան հաճախորդներին կվաճառվի ինքնարժեքով։ Ու այս տարի որոշեցինք անակնկալ մատուցել, 6 օրվա 100 000 դրամ գնումներ կատարելուց հետո թույլատրվում է մասնակցել Նիսան Տիդա մեքենայի խաղարկության։ Բեկո Վանաձորը այս տարի ունի ևս մեկ անակնկալ ոսկե աշուն Վանաձորում ակցիան այս տարի մեկնարկում է բարեկորցությամբ։ Խանութրայի տնօրինությունը երկու բազմազավակ ընտանիքներին նվիրեց լվացքի մեքենա և այլ կենցաղային տեխնիկա։ Ըստ Դավիթ Միսկարյանի, սա լավ օրինակ է, որպեսզի մյուս կազմակերպությունները նույնպես ինչ-որ չափով օգնեն բազմազավակ ընտանիքներին։ Բոլորս էլ լավ հասկանում ենք, որ կան քաղաքում նման կարգավիճակի մարդիկ, ովքեր հնարավորություն չունեն, բայց ունեն օրինակ այս մարդիկ ունեն 6 երեխա ու լվացքի մեքենա չունեն, արդեն ինքեանով մեծ կարիք ունեն, դրա համար որոշեցինք իրանց կոնկրետ լվացքի մեքենա տանք, օրինակ ծառայենք, որ հնարավորինս ինչով հնարավոր է օգնել նման մարդկանց։ Լյուդմիլա Աղաջանյանը և Ռուզաննա Սարգսյանը պատահաբար են իմացել Բեկո ընկերության կողմից կազմակերպվող անակնկալների մասին։ Ռուզաննա Սարգսյանը ունի առողջական խնդիրներ և լվացքի մեքենա ունենալը նրա 10 տարվա ցանկություն մեջ։ Ճիշտն ասած, շատ անակնկալ էր, որ զանգեցին, ասեցին, բայց շատ ուրախացանք ու լավ կլինի, որ հաճախակի լինի, նման ընտանիքների կողքին կանգնեն, շատ ուրախալի կլինի։ Լյուդմիլա Աղաջանյանն էլ, ում 6 երեխաներից 4-ը դպրոց են հաճախում, 2-ն էլ դեռ փոքրիկ են, Բեկո խանութրայի կողմից նվեր ստացան փոքր կենցաղային մի շարք տեխնիկա։ Այո, շատ ուրախալի էր, որ մնացա, և կարևորություն ունեն ինձ համար, ինչ կարիք ունեմ, իրանք օգնեցին, շատ շնորհակալ եմ։ Բեկո կենցաղային տեխնիկայի խանութների ցանցը հիմնադրվել է 1995 թվականին, իր վաճառքի ցուցանիշներով Եվրոպայում զբաղեցնում է երկրորդ հորիզոնականը, իսկ Անգլիայում առաջին։ Ներկայումս, ինչպես Եվրոպայում, այնպես էլ ԱՊՀ երկրներում բացվում են նոր վաճառակետեր, միայն բարձր որակի արտադրանք կար քաղաքացիով։ Ոսկե աշուն Վանաձորում ակցիան կտևի 6 օր, այն հաճախորդներ, ովքեր 100 000 դրամից ավելի գնումներ կկատարեն խանութ-սրահից, հնարավորություն կստանան մասնակցելու խաղարկությանը և շահել Նիսան Տիդա մագնիսի ավտոմեքենա։ Հաշամատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում Blitz News Մոլորակի լրագրողական թիմից։ Հայաստանում կկայանա կարևորը հայրենիքին ծառայելն է խորագրով ռազմահայրենասիրական փառատոն նվիրված Առնո Բաբաջանյանին։ Կոմպոզիտորի ստեղծագործություններն առաջին անգամ կհնչեն ռազմական կատարմամբ։ Կայացել է Հայաստան Սփյուռք 6-րդ համաժողովը, օրակարգում արտաքին քաղաքականություններ, պաշտպանությունն ու տնտեսությունը։ Սեպտեմբերի 18-ին Հայաստանում նշվում է աստղագիտության օրը, օրվա ընտրությունը պայմանավորված է գիտնական աստղաֆիզիկայի հիմնադիր Վիկտոր Համբարձումյանի ծննդյան հետ։ Իրաքում հանցագործները զինվորական համազգեստով հարձակվել են զինծառայողների վրա, պատասխան հրաձգության հետևանքով զոհվել է 8 հանցագործ և 1 զինծառայող։ Սեպտեմբերի 19-ին Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում կգայանա Անուշ Ղարաքեշյանի մետաքսանկարչության անդրանիկ ցուցահանդեսը։ Հույն ուսանողուհի և մոդել Սոֆիա Հաջիփանթելին հրաժարվում է հանել հոնքերը։ Ի դեպ, բնականի չիկա հերաղջիկը հոնքերը սև է ներկում դրանք առավել ընդգծելու համար։ Մոդելն ավելի քան 60 000 հետևորդ ունի Ինստագրամում, որոնք նրա գեղեցկությունն անթերի են համարում։ Գերմանիայի առաջնության 4-րդ տուրի խաղում Վոսբուրգի դարպասապահ Կոեն Կոստովսի հետ բախման հետևանքով Շտուտգարտի ավագ Քրիստիան Գենտերը ստացել է ուղերի ցնցում և դեմքի ոսկորների կոտրվածքներ։ Այդ խաղում 1-0 հաշվով հաղթել է Շտուտգարտը։ Լոս Անջելեսում տեղի է ունեցել մի մրցանակաբաշխության 69-րդ տարարողությունը, մրցանակը շնորվում է հեռուստահաղորդումներում ձեռբերումների համար, լավագույն երգիծական սերիալը ճանաչվել փոխնախագահը։ Սեպտեմբերի 19-ին Դսեղում կմեկնարկի թումանյանական հեքիաթիոր տիկնիկային փառատոնը։ Լոս Անջելեսում կայացել է ամենամյա Էմմի հեռուստատեսային մրցանակաբաշխության հանդիսավոր արարողությունը, ամերիկյան հայտնի դերասան Ալեկ Բոլդուինը մրցանակի արժանացել Saturday Night Live երգիծական շոուի շրջանակում ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին նմանակելու համար։ Հայկական շախմատի առաջատար Լևոն Արոնյանը նվաճեց Թբիլիսիում ընթացող աշխարհի գավաթի խաղարկության կիսաեզրափակչի ուղեկիրը։ Հայ շախմատիստի մրցակիցներ ուկրաինացի Վասիլի Իվանչուկը։
Ամենաբարձր վարձատրվող և ամենահայտնի դերասանուհիներից մեկը Ջենիֆեր Լորենսը որոշել է իր կինոկարիերայում 2 տարով ընդմիջում անել։ Այն հարցին, թե ինչով է պատրաստվում զբաղվել դերասանուհին, նա պատասխանել է, որ դեռ չի որոշել։ Վանաձորում ակտիվ ընթացքի մեջ են ճանապարհաշինական աշխատանքները, որոնք իրականացնում են միանգամից 3 կազմակերպություն։ Մոսկվայում 80 տարեկանում կյանքից հեռացել է օպերային երգիչ Զուրաբ Սոտկի Լավան, նա ծանր հիվանդություն ուներ, որի դեմ պայքարում էր մինչև վերջին պահը։ Մադրիդի Ատլետիկոն առաջին հանդիպումն անցկացրեց նորաբաց Վանդա Մետրոպոլիտանո Ակումբային ստադիոնում։ Իսպանիայի առաջնության 4-րդ տուրի Ատլետիկո Մալագա խաղի նորաբաց ստադիոնում առաջին գոլը խփեց Ատլետիկոյի ֆրանսիացի հարձակվող Անտուան Գրիզմանը։ Չինաստանում վաճառք են հանվել դիմակներ, որոնք նախատեսված են նոր iPhone X-ի պատահական ապակոտավորումից խուսափելու համար։ Հայտնի է, որ Apple-ի նորույթն օգտատիրոջը հնարավորություն է տալիս ապակոտավորել հեռախոսը միայն հայաց գցելով էկրանին։ Նոր արարական գործառույթը կոչվում է Face ID։ Սեպտեմբերի 19-ին տարածքային զարգացման և կառավարման նախարարը ներկա կգտնվի Թումանյանում նախակրթարանի բացմանը։ Հայաստանի լրագրողների ֆուտբոլային հավաքականը 2-րդ տարին անընդմեջ 3-րդ տեղը գրավեց լիգայում կայացած միջազգային մրցաշարին, որն այս տարի անցավ 13-րդ անգամ։ Առաջին տեղը գրավեց 17 միավոր հավաքած Բելարուսը, իսկ լեհերը 16 միավորով 2-րդն էին։ Պոկերի Արքադեմ Բիլզերյանը հայտարարել է, որ հայրական գծով 1/100-ով հայ է, նա նշել է, որ հպարտանում է իր հայկական ազգանվամբ։ Վանաձորում նշել են քաղաքի օրհնության և Սուրբ Խաչի օրը։ Անգլական Մանչեստեր Յունայթեդի և Հայաստանի հավաքականի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը Անգլիայի ընթացիկ առաջնությունում հավաքել է 6 միավոր և գերազանցել է Անգլիայի անցած առաջնության ի սեփական ցուցանիշը։ Տեղի է ունեցել Սամվել Կարապետյանի կրտսեր որդու Կարեն Կարապետյանի հարսանիքը, պսակադրության արարողությունը տեղի է ունեցել Մոսկվայի հայ առաքելական եկեղեցում, իսկ հարսանեկան խնջույքը կազմակերպվել է Ռուսաստանի մայրաքաղաքի էլիտար հաստատություններից մեկում։ Չորխոտածած տարածքների հրդեհները շարունակվում են Ստեփան Նավանի տարածաշրջանում, բռնկված հրդեհը ընդգրկել է 150 հեկտար տարածք, որից 2-ը անտառացած։ Մարման աշխատանքներին ներգրավել են փրկարարներ, զինվորականներ, անտարտունտեսության աշխատակիցներ և բնակիչներ։ Բարսելոնայի նորեկ Ուսման Դեմբելեն վնասվածք է ստացել։ Նա փոխարինվել է Խետաֆեի հետ Իսպանիայի առաջնության 4-րդ տուրի հանդիպման առաջին խաղակեսում։ Դեմբելեն Բարսելոնայի տեղափոխվել Դորտմունդի Բորուսիայից։ Բասկետբոլի տղամարդկան Սլովենիայի հավաքականն առաջին անգամ նվաճել է Եվրոպայի չեմպիոնական տիտղոսը։ Եզրափակչում սլովենացիները մրցել են Սերբիայի հավաքականի հետ և առավելության հասել։ Համացանցում է հայտնվել Սուպեր Մամա 2 ֆիլմի պաշտոնական թրեյլերը, Արման Մարությանի և Վահագն Խաչատրյանի կատակերգության 2-րդ մասը մեծ էկրաններ կբարձրանա հոկտեմբերի 5-ին։ Ֆորտունա Լորու մարզային հերթականությունը բացառիկ իրավունքով կհեռարձակի Լա Լիգայի հերթական հանդիպումը Բարսելոնա Էյբար սեպտեմբերի 19-ին ուղիղ կեսգիշերին։ Վերջին 100 տարում ամենացուրտ ձմեռը կլինի 2017-18 թվականներին, ըստ մասնագետների դա պայմանավորված է երկրի նոր կլիմայական ցիկլի մեջ մտնելով։ Անգլիայի մայրաքաղաքում մեկնարկել է նորաձևության շաբաթը, Գարուն Ամար 2018 հավաքածուն է ներկայացրել Արմանի նորաձևության տունը։ Գերմանիայում պատրաստվում են կազմակերպել Մուսալերան 40 օրվա հերոսամարտին նվիրված միջոցառում, այն կկայանա սեպտեմբերի 24-ին հայկական Խաչքարի Պուրակում։ Դուբայի իշխանությունները նախագծել են խոշորագույն արևային էլեկտրակայանի նախագիծը, որի արժեքը կազմում է 4 միլիարդ դոլար։ Հոկտեմբերին կկայանա Ամերիկայի և Հարավային Կորեայի ծովային զորավարժությունները, սեպտեմբերի վերջին 2 երկրները Ճապոնիայի հետ միասին կանցկացնեն հրթիռային զորավարժություններ։ Պակիստանում տեղի ունեցած պայթյունի հետևանքով 7 մարդ է զոհվել։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, սպասվող եղանակի մասին վարկյաններ անց կխոսի Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։Եղանակի տեսության աջակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը, Evaten ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։
Հանրապետության տարածքում սեպտեմբերի 19-ից 23-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավ-արևմտյան 3-ից 8 մետր վարկյան, օդի ջերմաստիճանը 19 և 25 կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Լոռու մարզում կշարունակի պահպանվել աշնանային ջերմ ու տաք եղանակը։ Դաշիրում կանխատեսվում է 9-ից մինչև 25 աստիճան տաքություն։ Կեսօրից հետո և երեկոյան կդիտվի անպամածություն։ Ալավերդիում սպասվում է գիշերը 14, ցերեկը 28 աստիճան տաքություն։ Ամբողջ օրը կլինի արևային և պարսկային եղանակ, բացառությամբ երեկոյան թեթև անպամածության։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 11-ից մինչև 28 աստիճան։ Այստեղ կեսօրից հետո հնարավոր են թեթև տեղումներ, սակայն երեկոյան կդիտվի միայն անպամածություն։ Ստեփանավանում կանխատեսվում է գիշերը 10, ցերեկը 26 աստիճան տաքություն։ Օրվա երկրորդ կեսին երկնքում կհայտնվեն ամպեր, սակայն առանց տեղումների։ Վանաձորում կգրանցվի մարզում ամենաբարձր 16-ից մինչև 30 աստիճան տաքությունը։ Բարձր ջերմաստիճանի հետ մեկտեղ կեսօրից հետո կդիտվի անպամածություն։ Մայրաքաղաքում սեպտեմբերի 19-ին ջերմաստիճանը կլինի 14-ից մինչև 32 աստիճան։ Երևանում ամբողջ օրը կլինի բացարձակ արևային եղանակ։ Լուսին ինչպես պարզվում է, այնքան էլ անկենդան չէ, նա ունի ջուր արտադրելու հատկություն։ Մոլորակագետներին նման եզրակացության հանգելուն օգնել է լուսնի մակերևույթի ջրային քարտեզի ուսումնասիրությունը արված արբանյակային զոնդի միջոցով։ Պարզելով, թե որտեղ է այն գտնվում և ինչ քանակությամբ է այն, այժմ պետք է մտածել արժե այն հանել, որպեսզի ապահովենք տիեզերագնացներին ջրով կամ էլ օգտագործենք հրթիռային վառելիք ստանալու համար, նշում են ամերիկյան գիտնականները։ Ջրի մոլեկուլները գտնվում են տիեզերական մարմնի մակերևույթի գրեթե բոլոր շերտերում և բաշխված են հավասարաչափ, ինչն էլ նշանակում է, որ ջուրն ուղղակիորեն առաջանում է լուսնի վրա։ Թե էլ ինչ գաղտնիքներ է թաքցնում մեծ ամենամոտ գտնվող մարմինը, դեռ կիմանանք տարիների ընթացքում։ Ցտեսություն։